Էն հիմա տարածված է, ամեն բանի տակ խաչեր են դնում, այն տոնածառի բաներից։ Ընդ որում ոչ մեկ չի հետևում, ես շատ ուշադիր հետևում եմ։ Մի ամսից այդ լույսերի կեսը խփում է։ Ոչ մեկ էլ չի մտածում, որ դա պետքա փոխել։ Կարևորն էն է, որ առաջին օրվա բացումն արին, նկարեցին, Facebook-ում գցեցին։ Արդեն երեկոյան ժամերին խաչ չի, սենց կես-կես է այդ բան, ոչ մեկ չի մտածում, որ այդ պետքա փոխել։ Ու սա վերաբերմունքը, հասկանում եք, խաչի նկատմամբ էլ այս վերաբերմունքը, հավատի նկատմամբ էլ այս վերաբերմունքը, եկեղեցու նկատմամբ էլ այս վերաբերմունքը, բայց որ հիմա մեկը նախաձեռնություն անի, ասեք, եկեք տանենք համալիրի գլխին մի հատ մեծ խաչ դնենք, շատ մեծ բան կառաջանա, շատ մեծ ակտիվություն կա, ինչպիսի նվիրական առաջարկություն, իսկապես, իսկապես եկեք տանենք խաչ դնենք համալիրի գլխին։ Հանկարծ հարսանի, ոչ մի բան հանկարծ այնտեղ տեղի չունենա։ Այ որ լավ հոգեհանգիստ լինես, լինի, կարելի է անել, բայց հարսանիք թող գնան Դուբայում անեն, թող գնան Վրաստանում անեն, թող գնան ուրիշ տեղեր անեն։ Սա ինչ հարսանիք անելու տեղ է, ձեր ցավը տանեմ։ Հայաստանը ձեզ համար հարսանիք անելու տեղ է։ Չեք կարա գնաք մի հատ նորմալ երկրում հարսանիք անեք։ Խելագարվել կարելի է ուղղակի։ Եվ այո, ամեն ինչը պետք է գնանշված լինի։